Պետական պաշտոնյաները իրենց շռայլությունների փոխարեն թող տեխնիկա գնային։ Նախ ինչու տեխնիկա չունենք մենք։ Հետևյալը, նախ հանրային բուռն քննարկումները բնական էր, որ պիտի լինեին, եւ դա խոսում է այն մասին, որ մեր հանրության զգալի մասը ուրեմն ուշադիր հետևում է այն կարևորագույն իրադարձություններին, որոնք առնչվում են բնապահպանական խնդիրներին, եւ ընդհանրապես հանրային շահի գիտակցման տեսանկյունից բավական ակտիվ են։ Սա միանգամայն բնական է, ինչ վերաբերում է հրդեհաշիջման աշխատանքներին։ Ուրեմն ես ինչպես իմ խոսքում կառավարությունը նշեցի, վերջին տարիներին արտակարգ իրավիճակների նախարարության ձեռքբերումները եւ մեր փրկարարների ուրեմն նվիրված սրտացավ ու պրոֆեսիոնալ աշխատանքը, ինչպես նաեւ այն հանգամանքը, որ վաղուց Հայաստանում նման խոշորածավալ անտառային հրդեհներ չէին եղել եւ մեր հասարակությունը շատ լավ չէր պատկերացնում այդ հրդեհների մարման դժվարությունները, առաջացել էին հանրային սպասումներ առայն, որ այսպիսի հրդեհները եւս հնարավոր է շատ արագ ռոպեների կամ ժամերի ճշգրտությամբ չեզոքացնել վտանգները։ Սրանք սպասումները էին, որոնք ձևավորվել էին նշված հանգամանքների արդյունքում, եւ պետք է նշեմ, կրկնվեմ, որ այս կարգի հրդեհների դեմ անգամ աշխարհի ամենամեծ ու հզոր պետությունները դժվարություններ են ունենում։ Ուրեմն մենք ունենք տեխնիկա, բայց տեխնիկան բավարար չէ։ Տեխնիկան ձեռք է բերվել մեր նախարարության ունեցած հնարավորությունների սահմաններում։ Եվ ինչու չունենք օթանավ, հրդեհաշիջող, դրանք հարցեր են, որոնք կապված են ֆինանսի հետ, բայց ուրեմն ժխտել, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը վերջին տարիներին իր աշխատանքում մեծ արդյունավետություն ու եւ առաջընթաց է ունեցել, դա եւս սուբյեկտիվ է։ Խոշոր աղետներին պետք է պատրաստվենք։ Պարոն Կարապետյան, պատրաստվում ենք, եւ ես նորից կրկնեցի, անգամ ամենազարգացած պետությունները այսպիսի դեպքերում խնդիրներ են ունենում։ Դուք ընդունում եք, որ այսպիսի մասշտաբի հրդեհի այնը պատրաստ չէր։ Այնը տեխնիկապես խնդիրներ ուներ, հա, բայց դա մենք փորձեցինք կոմպենսանսնել։ Ովքեր են պատասխան տալու ստեղծված իրավիճակի համար։ Եթե լինեին ֆինանսական միջոցներ եւ այդ տեխնիկական հնարավորությունները ստեղծված չլինեին, կարող ենք խոսել պատասխանատուների մասին, բայց մենք մեր ռեսուրսներով առավելագույն արել ենք եւ անում ենք։ Պարոն Պետյան, որ ամսի 12-ից հրդեհ կար, բայց 2 օր հետո դիմեցինք ինքնաթիռի համար։ 12-ին, հա, հրդեհի ծավալները այդքան մեծ չէին, բավական փոքր էին, եւ հույս կար, որ հնարավոր էր չեզոքացնել սեփական ուժերով, բայց քամին արագացրեց հրդեհի տարածումը, իրավիճակը սեփական ուժերով կարգավորելու համար դարձավ անհնարին, եւ մենք անմիջապես դիմեցինք ամսի 14-ի առավոտյան 13-ի երեկոյան որոշում կայացրեցինք, 14-ի առավոտյան պաշտոնապես դիմեցինք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին, եւ նույն օրը Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության ինքնաթիռը Հայաստանում էր։ Տեխնիկապես պատրաստ չէ, իսկ ինչ տեխնիկա է մեզ անհրաժեշտ, եթե ինչ աշխատանքներ։ Ուրեմն մեզ անհրաժեշտ են, ուրեմն եւ հրդեհաշիջող ավիացիա, եւ դժվարամարչելի ռելիեֆի պայմաններում աշխատող հրշեջ մեքենաներ, ամենագնացներ, որոնց ուղղությամբ աշխատանքներ տանում են։ Վերջին տարիներին միջազգային համագործակցության շնորհիվ մենք բավականաչափ թարմացրել ենք արտակարգ իրավիճակների նախարարության պարկը մեքենաների, սակայն անտառային հրդեհների համար նախատեսված մեքենաներ դեռևս քիչ ունենք։ Պարոն Կարապետյան, բնապահպանները նշում են, որ անգամ եղած մարդկային ռեսուրսներն ու տեխնիկան ճիշտ չէր օգտագործվում եւ այնտեղ ամփոփություն էր տիրում ուղղակի կազմակերպչական աշխատանքների առումով։ Ինչ կաս։ Դա սուբյեկտիվ տեսակետներ են։ Ես բնապահպաններին շնորհակալություն եմ հայտնում իրենց աշխատանքի համար եւ բոլոր նրանց, ովքեր այս օրերին փրկարարների հետ համատեղ հրդեհաշիջող աշխատանքներ են կատարել, զինվորներին, ոստիկաններին, անտարտնտեսությունների աշխատողներին, հարակից համայնքների բնակիչներին, բնապահպաններին, անգամ մեզ քննադատող բնապահպաններին, ովքեր այնտեղ հրդեհաշիջող աշխատանքներ են արել։
ուրեմն հետևյալը կառավարման հետ կապված, այնտեղ խնդիրները առավել բարդանում են, քանի որ կապի օպերատորները այդ տարածքը չեն սպասարկում եւ ուրեմն եթե ասում են մեկը մյուսից տեղյակ չեն, բնապահպանը դիցուք սարի վրա է որ եւ կապի որևէ միջոց չունի որևէ մեկի հետ, գուցե դրանից եզրակացնելով է այդպիսի որակում արել։ Պարոն Կարապետյան, քրեական գործ է հարուցված, դուք նշում եք, որ արդեն նշում եք, որ ստեղծված իրավիճակում պատասխանատվության մասին խոսեն։ Ոչ, ես այդպիսի բան չասացի։ Ցանկացած դեպքում քրեական գործ է հարուցում, որի արդյունքում բոլոր հանգամանքները բացվում են, բացահայտվում են։ Նախնական պատճառները կան։ Անշնորհակալ գործ է քրեական գործի այս փուլում որևէ եզրակացություն անել, սպասենք իրավապահները կասեն, ես իրավասու չեմ պատասխանել։ Տարածքի մասշտաբը, ահա, այլ վնասների մասին, հա, ընդհանուր վնասի մասին։ Հետևյալը, մոտ 360 հեկտար անտառածածկ տարածք է վնասվել Խոսրովի անտառում, դրա բնապահպանական արժեքը բնապահպանները բնապահպանության նախարարությունը կտան։ Ես զուտ տարածքի չափերի մասին կարող եմ ասել։ 10000 հեկտար արդեն չկա Խոսրովի անտառում, դուք ասում եք։ Այնտեղ կան տարածքներ, որոնք զուտ խոտածածկ են, այրվել են եւ այլն եւ այլ։ Հիմա եթե դա էլ նկատի ունեն, ես խոսում եմ անտառածածկ տարածքների մասին, իսկ որ տարածքը բնապահպանական առումով ինչ նշանակություն ունի, դա արդեն մասնագետները պետք է որոշեն։ Կար ու թե անձրևը չգար դուք այդպես էլ չի կարող կապված անձրևի հետ կապված քավլիցի մենք հակված չենք որևէ հրդեհի դեպքում անձրևի ներգործությունը թերագնահատելու, բայց փաստը մնում է փաստ, որ 3 օգոստոսի 16-ին երկու անգամ կարճատև անձրև է եղել Խոսրովում եւ բարձր ջերմաստիճանի պարագայում շատ արագ գոլորշացել է անձրևը եւ ցավոք սրտի անձրևի ներգործությունը թույլ է եղել, հա, եւ նրանք ովքեր ուզում են սլակներն ուղղել անձրևի կողմը, ասելով որ անձրևի արդյունքում այս ամեն ինչը մարում է եղավ, ուղղակի դա անհարգալից վերաբերմունք է հարյուրավոր մարդկանց նկատմամբ, ովքեր այս պահին եւս հրդեհաշիջման աշխատանքներ են իրականացնում։ Պարոն Կարապետյան, դուք նշում եք, որ վերջին տարիներին ԱԻՆ-ը տեխնիկապես փորձել է, հա, ինչ որ վերազինումներ է իրականացրել։ Այդ մասով ինչու նշեցիք, որ այդ մասով ոչ մի բան, ինչու հաշվարկներ չեն եղել, վտանգների մասին չի մտածվել, ի՞նչն է խնդիրը, որ դա հաշվի չի առնվել։ Վերջին տարիներին դուք ականատեսնեք, ձեզանից բազմաթիվ մարդիկ խնդիրներ են ունեցել, զանգարել են 911 ծառայություն եւ օպերատիվորեն մենք արձագանքել, արձագանքում ենք, փրկում ենք մարդկանց կյանքեր, առողջություն, գույք։ Եվ այս դեպքում ասել, որ ԱԻՆ-ը անգործության է մատնված կամ ոչ պրոֆեսիոնալ է, կարծում եմ մեղմ ասած սուբյեկտիվ է, հա։ Իրոք նման խոշոր հրդեհների հետ կապված մենք տեխնիկական հագեցվածության խնդիր ունենք, ինչու չենք ձեռք բերել ինքնաթիռ հրդեհաշիջող, որովհետև բավական թանկ է, գումար կունենանք, վաղը ձեռք բերենք, թե չէ ամեն ինչ պիտի անենք, որ հասնենք տեխնիկական հագեցվածության։ Ինքնաթիռին հասնելը այլ տեխնիկական միջոցներ չկան։ Հնարավորինս կան եւ օգտագործվել են, օգտագործվում են։ Այ եթե դուք Խոսրովի արգելոցում լինեիք, եղած լինեիք եւ տեսնեիք հրդեհի տարածման ուրեմն չափերը, ռելիեֆը, դժվարանցանելիությունը, այդ չորացած այդ խոտածած կույտը, որ մի վարկյանվա ընթացքում քամու արագությամբ հրդեհ անկառավարելի հետևանքների է հանգեցնում, դուք ձեր դիտարկումների, որակումների մեջ մի քիչ ավելի չափավոր կլնեիք, որովհետև իրականում ամեն ինչ արվել է, արվում է, բայց մենք խոսում ենք ռիսկերը նվազեցնելու մասին։ Մեր ծրագրերում կա միջազգային ուրեմն գործընկերների հետ սերտ համագործակցությամբ, ինչպես նաև պետական միջոցների հնարավոր հատկացումների դեպքում նաև ավիացիա ձեռք բերել, բայց ավիացիա միա, եթե հիմա խոսում ենք մենք ռուսական ինքնաթիռի մասին, ռուսական ինքնաթիռը բավական
արդյունավետ եւ օգտակար գործունեություն կատարեց ու կատարում է, բայց ասել, որ հրդեհը մարվեց միայն իլ 76-ի շնորհիվ, դա եւս չափազանցություն է։ Այստեղ դերակատարում է ունեցել եւ ինքնաթիռը, եւ ցամաքային ճանապարհով հարյուրավոր փրկարարները, քաղաքացիները, զինվորականները, ոստիկանները, ովքեր աշխատում են։ Այսինքն, եթե մենք ասենք, որ ձեռք բերենք մի ինքնաթիռ ու բոլոր ռիսկերը նվազեցված են, դա եւս ոչ պրոֆեսիոնալ կլինի։